հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ։ Երեկ կամ դրա առաջի օրը Ադրբեջանի նախագահ Ալիևը Սերժ Սարգսյանի մասին խոսեց ու օգտագործեց վիրավորական էպիտետներ։ Եկեք անկեղծ լինենք, իմ համոզմամբ, իմ պատկերացմամբ եւ ըստ այն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնության համոզմամբ Սերժ Սարգսյանը շատ վատ նախագահ է եղել։ Սերժ Սարգսյանի օրոք ձևավորվել կամ ձևավորված ավելի ամրացել, կայացել է մի կոռուպցիոն աշխարհի բոլոր երկրների համար եզակի մի սխեմա, համակարգ, ինչպես կուզեք դա անվանեք։ Սերժ Սարգսյանի օրոք մսխվել են պետական միջոցները, բանակի միջոցները։ Իրավի պետք է ասել, որ Սերժ Սարգսյանը եղել է անտանելի նախագահ։ Բայց խնդիրն այն է, որ Սերժ Սարգսյանը եղել է Հայաստանի Հանրապետության անտանելի նախագահը։ Ու ես իմ արժանապատվությունից ցածր կհամարեմ ցանկացած մի պարագայում Սերժ Սարգսյանին վիրավորելու կամ Սերժ Սարգսյանին անվանարկելու համար օգտագործեմ Ադրբեջանի նախագահ Ալիևի արտահայտությունները կամ փորձեմ հաթաթատամ Ալիևի արտահայտությունները, այտես քեզ ինչ ասում։ Ես դա իմ արժանապատվությունից ցածր կհամարեմ։ Բայց հաշվի առնելով այն փաստը, որ Սերժ Սարգսյան ամեն դեպքում դա իր արժանապատվությունից ցածր չի համարում, ու փորձում է պարբերաբար Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի անունը կապել Ալիևի հետ կամ մեղադրել դավաճանական կամ այլ արարքների մեջ, ես այսօր շարադրածս գրոտեսկային միտքը կփորձեմ փոքրինչ վերախմբագրել, դրանով իսկ պատասխանելով Սերժ Սարգսյանին, երբ այսօր ասեցի, որ կարելի էր գրել, որ Շուրնուխից այն կողմ Շվեյցարիան է գտնվում, ծիծաղ առաջացավ գործընկերների մոտ, բայց հիմա էլ ավելի լավ առաջարկ ունեմ։ Այ եթե 2010 թվականին համապատասխան վարչատարածքային բաժանման մասին օրենքի մեջ գրվեր, որ Շուրնուխից այն կողմ գտնվում է Բադեն-Բադենը, գուցե այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության նախագահային սպասարկող ինքնաթիռը 18 անգամ թրչեր շատ ավելի կարճ տարածություն, ու Հայաստանից էլ դուրս գային շատ ավելի քիչ պետական միջոցներ։ Շնորհակալություն։ Արտիկ Մինասյան, չհասկացա։ Վահագն Ալեքսանյան, համեցեք։ Հետարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի հայրենակիցներ, առաջին անգամ ելույթ ունենում 8-րդ գումարման ազգային ժողովում և ցավում եմ, որ պիտի հենց առաջին ելույթովս մեր ընդդիմադիր գործընկերներին նախ և առաջ խնդրեմ, կամ եթե կուզեք պահանջեմ, առաջինը հարգալից խոսել ազգային ժողովի նախկին նախագահ Արադ Միրզոյանի մասին։ Հաջորդիվ պիտի անցնեմ ընդդիմադիր մի շարք պատգամավորների ելույթների վրայով ու փորձեմ հորդորել այլևս տեղափոխվել կառուցողականության դաշտ, որովհետև ամենայն անկեղծությամբ վստահեցնում եմ, եթե մենք էլ ձեզ հետ մտնենք նույն հունի մեջ, վստահաբար դրանից մեր քաղաքացիները չեն շայ։ Տեսարանը վստահաբար շատ ավելի հետաքրքիր կլինի և նաև գուցե ձեզ համար ոչ այդքան նպաստավոր, բայց քաղաքացիները չեն շայ։ Եվ այսպես ուրեմն, պարոն Վարդևանյանը իր ելույթում խոսեց, որ այս ազգային ժողովը ձևավորվել է ընդամենը ընտրողների 49% ընտրելու ձայն իրավունք ունեցողների ԿՎ-ի միջոցով։ Հետաքրքիր է իհարկե հարցնել պարոն Վարդևանյանին, թե այդ որ իշխանությունների օրոք քանի 100,000 ընտրելու իրավունք ունեցող մարդիկ են Հայաստանի Հանրապետությունից արտագաղթել և շարունակում մնալ արտերկրում, թե ինչի բերումով է, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիները գտնվում են դրսում։
հաջորդիվ խոսվում է սևերի ու սպիտակների բաժանման մասին ու այս նարատիվը անընդհատ փորձում է ընդդիմությանը պատկանող մի շարք լրատվամիջոցների միջոցով պարբերաբար դաշնել, թե իբր իշխանությունը եկավ 2018 թվականին և ներդրեց սևերի ու սպիտակների թեզը։ Կարծես թե միջև այդ Հայաստանի Հանրապետությունում այդ նույն մարդիկ հենց իրենք իրենց չէին բաժանել ժողովրդից, իրենք իրենց չէին բաժանել թե այսպես վիրտուալ, այսպես վիրտուալ արգելքով և թե չէին բաժանել իրենց հսկայական առանձնատների արդեն շատ մատերիալ պարիսպներով։ Մենք իհարկե կարող ենք այստեղ շատ տարբեր բանավեճեր ունենալ և վստահաբար ունենալու ենք, բայց այդ բանավեճերը տանել ու հասցնել աբսուրդի մի այնպիսի ցածրագույն շեմի, երբ Թուրքիա գնալը մեկնվում է որպես հնարավոր գործակալ լինելու փաստ, կներեք, սա անարգանք է այս ամբյոնի և այս շենքի համար, դա աբսուրդ է։ Պարոն Ղազինյանը իր ելույթում խոսեց սոցիալական արդարությունից, խոսեց նաև ծրարներով գումարներից։ Իհարկե, մենք էլ ենք մեր քաղաքական կամ գուցե միջև այդ արդեն քաղաքացիական գործունեության ընթացքում շատ խոսել ծրարների, շատ խոսել սոցիալական արդարության մասին, խոսել հատկապես դրանց առկայության և վնասաբերության մասին, հատկապես օրինակ պետական կառավարման հետ կապ ունեցող պետական համալսարանական ֆակուլտետներում։ Կարծում ենք շատ ենք խոսել և դրա մասին այստեղ այլևս խոսելու կարիք չկա։ Այնուամենայնիվ ես հիմա ընդդիմությանը մեկ անգամ ևս կոչ եմ անում գալ կառուցողականության դաշտ, զերծ մնալ անպատեղ վիրավորանքներից, աբսուրդային մեղադրանքներից, որովհետև ասում եմ, այդ դաշտում մենք փաստահեն խոսքով միանշանակ շատ ավելի վստահ ենք։ Էլ չեմ ասում, որ կառուցողականությունը առաջին հերթին բխում է Հայաստանի Հանրապետության և նրա քաղաքացիների շահերից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես կուզեի, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք այն հանգամանքին, որ ընդդիմությունը, որը որոշում կայացրեց բոյկոտել քառօրյա նիստերը, հրատապ ընթացակարգով այդ նիստերի օրակարգում ներառել էր քննարկման ենթակահարց, որը որ վերաբերվում էր գերիների ճակատագրին, գերիների հետ կապված գործ